Սիրով ողջունում եմ ձեզ իմ շատ սիրելի բաժանորդներ ջան։ Ուրեմն, քանի դեռ ամառ է եւ ունենք այս հրաշք հատապտուղները եւ մրգերը, եկեք միասին պատրաստենք ինչ-որ մի համեղ բան, մեր դեպքում կեքսեր։ Որպեսզի կեքսերը շատ համեղ ստացվեն, սկզբի համար կնախապատրաստենք փշրանքը, որը կոչվում է շտրեյզելնա կրոշկա, նույն ինքը մեր հայկական խորիզը։ Ուրեմն սկսեցինք, սկզբի համար հագնում եմ ձեռնոց, ասեմ, որ ձեռնոցը չի կրում այսպես շատ վատ բնույթ, որ զզվելու կամ եսի ինչի հետ կապված չի, դա բոլորովին դրա մասին չի, պարզապես կան դեպքեր, քանի որ շատ եմ տեսնում, որ ձեռնոցի թեման շրջանառվում է այսօ այն կողմ արժի-չարժի այսպես ձևերով, ուրեմն ձեռնոցը ստեղծված է նրա համար, որպեսզի մենք մեր ձեռքը չկեղտոտենք եւ ոչ թե նրա համար, տան համար ենք պատրաստում տվյալ ուտեստը կամ քաղցրավենիքը, թե վաճառքի համար առավել եւս։ Կարծում եմ պարզ բան է, ուտեստ պատրաստելով բոլորիս ձեռքերն էլ մաքուր են, եղունգներն էլ այդքան երկար չեն, այսպես։ Ուրեմն ձեռնոցը նրա համար է, որպիսի ինչ որ բան տրորելուց կամ խառնելուց կամ ինչ որ մի բանի մեջ այսպես մտնելուց յուղոտ ձեռքը չկեղտոտվի եւ կարիք չլինի այն որ 6 ժամ այդ յուղը ճենջը մաքրելու։ Այնքան շատ եմ վերջերս այս թեմաների մասին լսում, որ ուղղակի ջղայնացած եմ, կներեք, 100 գրամ շաքարավազ, 150 գրամ մաղած ալուր, մի փոքր վանիլին, համ տալու համար կարող եք չավելացնել, սա չոր բաղադրիչները, մի փոքր խառնում եմ այսպես, շատ լավ, եթե քաղցրը քիչ լինի, կարող ենք էլի ավելացնել, բայց կարծում եմ լավ է, իմ դեպքում խաղողի կորիզի յուղ է, կարող եք տեսնել, ուրեմն սովորական բուսայուղ կամ յուղ կամ կարագ, արդեն սենյակային ջերմաստիճան։ Տրորելով կհասկանամ արժի էլի ավելացնել բուսայուղ, թե չէ, գիտեք, պետք է ստանանք կպչուն, փշրվող զանգված։ Դա մեջ կարող եք նաև լցնել մի փոքր բոված ընկույզ, էլի շատ համեղ է ստացվելու, բայց քանի որ ես ունեմ բավականին հետաքրքիր միջուկներ, ընկույզ չեմ ավելացնի։ Մի փոքր եմ ավելացնում յուղ, զգուշորեն, որպեսզի շատ չլինի եւ էլի նորից ալուր չավելացնեմ։ Լավ, տրորեցի, ստացա այսպեսի զանգված։ Վերջ, միգուցե սա շատ է, ոչինչ, հոգ չէ, կպահենք սարսափեցիկում մյուս անգամվա համար։ Դեղց։ Երևի կեղևահան անեմ ամեն դեպքում։ Շատ ընտիր համեղ դեղցեր։ Ցանկացած կերպով կմանրացնենք։ Խմորի համար կկոտրենք 4 ձու միջին։ Վրան կավելացնենք շաքարավազ 200 գրամ, վանիլին ու կհարենք մինչև զանգվածը փրփրի։ Շատ լավ։ Շարունակում ենք այստեղ ավելացնել կաթ։ Կաթով ավելի նուրբ է ստացվում, բայց եթե ձեռքի տակ չկա կաթ, նույնքան ավելացրեք մածուն կամ կեֆիր, դա էլ կլինի, բուսայուղ, 150 մլ կաթ, 100 մլ բուսայուղ, սա էլ եմ ավելացնում, 2 թեյի գդալ փխրեցուցիչ, այսպես մի փոքր, քիչ բլրակով։ Փխրեցուցիչը կարող եք փոխարինել 1 թեյի գդալ սոդայով, առանց բլրակ։ Անմիջապես ալուրն եմ ավելացնում։ Եվ երկրորդ բաժինը։
երկար չենք հարում։ Մեջը որ բոլոր բաղադրիչները խառնվեն եւ վերջ։ Հիմա սկսենք ամենահետաքրքիրը, հավաքենք այս ամենը։ Ուրեմն եթե չունեք այսպիսի ջեռոցի աման, կեքսի, կարող եք վերցնել սովորական տապակ 30 սանտիմետր գրամագծով եւ ընդհանուր 1 հատ պատրաստել։ Ես այս անգամ այսպես նախընտրեցի։ Շատ ամառային է, շատ թեթև եթերային խմորեղեն է։ Պատրաստեք ու չեք փոշմանի։ Կարևոր չէ, որ ես այսօր վերցրել եմ այսպիսի մրգեր։ Կարող է դուք պատրաստում եք տարվա ուրիշ ժամանակահատվածում եւ ունեք ուրիշ մրգեր, չէ՞։ Դրանք կարող եք օգտագործել։ Ուրեմն բալ, խնձոր, չգիտեմ, ծիրան, ինչ որ սիրում եք։ Օրինակ իմ դեպքում կան որոշակի մրգեր կամ ասենք հատապտուղներ, որոնք ես եփված խաշված ասենք վիճակով այդքան էլ չեմ նախընտրում, ես դրանք չեմ ավելացնում։ Հիմա պետք է խաղանենք, բայց դա ինչ արած։ Ամեն մեկի մեջ այսպես ավելացնում եմ կեսից մի քիչ շատ։ Եթե շատ ավելացնենք, զանգվածը դուրս է գալու թխվելու ժամանակ։ Ձեր հետաքրքրությունը բավարարելու համար սիրելիներս կպատրաստենք նաև այսպիսի ձևամանի մեջ 24 սանտիմետր դրամագծով։ Թռել եմ տակը յուղաթուղթ, ինչպես միշտ, առանց սրա հնարավոր չէ։ Սա պարտադիր չէ, բայց ես շատ եմ սիրում, ավելացնում եմ մի փոքր դարչին խմորի վրա, այսպես։ Տեսեք, չեմ խառնում խմորի մեջ, որպեսզի ներքևում խմորը իր գույնը չփոխի։ Այսպես ավելի հարմար է։ Դարչինը անսպասելիորեն շատ է համադրվում մրգերի հատապտուղների հետ, այնպես որ փորձեք կզգաք։ Նույնն էլ այստեղ եմ անում։ Հիմա մրգի մասով վերցնում ենք եւ այսպես, տեսեք, ավելացնում ենք միրգը։ Հիմա ցանկությունը ձերն է, կարող եք միքս անել ու տարբեր մրգեր ավելացնել, իսկ ես այսպես միտեղ դեղց եմ ավելացնում, միտեղ ազնվամորը այնքան խոշոր է, որ այս կողմում մոշը կլինի, այստեղ էլ կմիքսենք։ Ինչպես նկատեցիք, ես մրգերը չեմ խառնել խմորի մեջ, այսպես ավելի լավ է ստացվում։ Արդեն իսկ շատ գեղեցիկ է, հիմա ամեն մեկի վրա մի փոքր էլ այս խորիզից եմ ավելացնում, այսպես։ Սկզբում տաքացրել էի արդեն ջեռոցը, մոտավորապես 30 րոպեների ընթացքում ուղարկում եմ թխվելու 180 ջերմաստիճանի ներքո։ Սա ամբողջական տարբերակն է։ Էլի եմ ասում, եթե խմորն էր ավելի շատ, բնականաբար մի փոքր ավելի բարձր խմորեղեն կստացվեր, բայց կարծում եմ այսպես էլ արդեն իսկ շատ լավ է։ Հիմա տեզիկ իսկույն սիրուն են։ Մեկը մեկից սիրուն։ Եվ իհարկե կփորձենք։ Ասեմ, որ այս անուշեղենը ես շատ եմ սիրում փորձել պաղպաղակով, սառը պաղպաղակով շատ համեղ է։ Այս հատապտղային կոմպոզիցիան
Որ նուր, փափլիկ, դարչինը, միրգը ընտիր համադրվում են ու պետք է ասեմ, որ այս վերևի շերտը, այս խորից կոչվածը, նույնիսկ հաշտրայիզը, հալվում է բերանում, կարծես հալվա լինի այս պահին, տեսեք, չենք բովել, բայց իհարկե ջեռոցում այն ավելի հալվայի կառուցվածքի է նմանվել։ Շատ համով է։ Ընտիր։ Տեսեք, շնչում է։ Ուրեմն սիրելիներս այսօր էլ ձեր ուշադրությանը ներկայացրի շատ ընտիր բաղադրատոմս ու եթե ինձ հետևում եք նաև ռուսական ալիքի շրջանակներում նկատած կլինեք, որ ես այս խմորի տեսակը տարբեր կատարումներով շատ հաճախ եմ պատրաստում, բանն այն է, որ ուզում եմ յուրաքանչյուր ուտել փորձեք, քանի որ արժանի բաղադրատոմս է։ Այսքան հուսով եմ կփորձեք եւ ինձ կգրեք ինչպիսին է բաղադրատոմսը միջնոր շատ համեղ բաղադրատոմս էր։ Հանդիպումներ